Վարեցի սիրել հերուստատիդող ավասի գետերում է կարից պապուկ հերուստա նախագիծը։ Այսօր միասին բադրաստելու են մսով հաց և մածնով սպանող։ Գնացինք։ Սիրելի հերուստատիդողներ, մեր հաղորդման գործընկերներից է Mistral ընկերությունը, որը պաշտոնապես ներկայացնում է մի շարք հայտնի բրենդներ։ Նրանցից ցեզ ենք ներկայացնում Յասն Սոլնուշկա Աբրանկանիշի Վարսագի փաթիլները, որը բոլորիս նախաճաշի անբաժանելի ընկերն է։ Կուտեսնիցա Աբրանկանիշի հրաշագործ և յուրահատուկ ալյուրների տեսականին, Սենսոյ Աբրանկանիշը, որը հայտնի է իր սոյայի սոսերի լայն տեսականիով և ֆունչոզա լապշաներով, Լավգա Աբրանկանիշը, որը հայտնի է բոլորիս համեմունքների ամենամեծ ու բազմազան տեսականիով, Լավգա համի արվեստ։ Դվյալ Աբրանկանիշերի տեսականին ձեռք բերելիս, ըստուգեք ներգրող Mistral ընկերության մագնիշումը, որպեսզի ձերծ մնաք գերծ Աբրանկներից։ Մսով հաց, շերտավոր խմոր 8 հատ, աղացած միս 250 գրամ, կարակ 50 գրամ, հավկիտ 1 հատ, լոլիկ 1 հատ, ծիծակ 1 հատ, կարմիր պղպեղ, աղ։ Այս ուտեստը իմ մանկության հուշերում տատիկի սարքած ուտեստների շարքում է գտնվում։ Մենք այսօր միասին պիտի պատրաստենք մսով հաց, բայց մեր գործը մի քիչ պիտի հեշտացնենք, օգտագործելու ենք շերտավոր խմոր, որը պատրաստ է, ու պատրաստելու ենք այս հացը շերտավոր խմորով։ Առաջին հերթին այս քարագուսին, որ տեսնում եք, պետք է մի քիչ բացելով դարձնենք ուղանգյուն քարանգյուն։ Ես այս կրտնակն եմ օգտագործելու, տեսեք, մի քիչ շերտավոր խմորը պետք է բացենք այս չափսի, քիչել, որ շուշտ հավասար, ես մի քիչ առաջ տեսքը ցույց տամ, հետո արդեն պետք է սկսենք միջուկը պատրաստել։ Տեսեք, սենց շերտավոր խմորը քարագուսին մի քիչ պետք է բացել։ Հետո այսպես եզրերը պետք է ներս ծալենք, ոնց որ աճարական խաչաբուրիի նման, և այս էլ սենց ներս պիտի ծալենք, և այս երկու եզրերը սենց միացնենք ու մեջը լցնենք մեր միջուկը։ Հիմա միջուկի համար մեզ պետք է, սա սենց տնենք թող չորանա, ծալացնենք, միջուկի համար մեզ պետք է գալու ծիծակ, ուրեմն ծիծակը մաքրելուց պետք է ձեռնոց հակվել, որովհետև քանի որ ինքը կծուի է և ես ուրիշ մթերքի հետ էլ գործեմ ունենալու ընթացքում, այդ իսկ պատճառով հակա այս ձեռնոցները, խորհուրդ եմ տալիս, որ դուք էլ երբ ծիծակի հետ գործեք ունենում, անպայման ձեռքերը այսպես ձեռնոցով կարող եք պաշտպանել, որովհետև կարող եք աչք տանել, քիթ տանել, շատ կվառվի։ Ուրեմն կեսը ինձ պետք է փորմտնելուց, այսինքն երբ տխովկա եմ դնելու ջերոց, կեսն էլ հիմա միջուկի համար։ Այսենց մանր-մանր պետք է կտրենք, լոլիկներ այստեղա պետք գալու, մի քիչ կարագոպ տապակելու ենք իրան, լոլիկի հետ միասին, դուք արդեն սեզոնը կարող է համարեք, այսինքն սեզոնը անցել է լոլիկի, դուք կարող եք օգտվել տանը պահած օյացրած լոլիկներից էլ, ոչ մի խնդիր չկա այս միջուկի համար, կարող ենք այդ լոլիկները օգտագործել, ինչու չէ այս դեպքում նաև մարինացված լոլիկ կարող եք օգտագործել, ինձ թվում է բավականին գսազի այս ուտելիքին, ադգուրմանա ընկերության մարինացված լոլիկները շատ-շատ համով են և այստեղ կարծում եմ, որ շատ լավ կհամեմի մեր միջուկը, բայց ես քանի որ թարմ լոլիկ ունեմ հիմա ձերքի տակ, օգտագործելու եմ թարմ լոլիկ։ Ես լոլիկն էլ վերջում ինձ պետք է գալու, մի հատ տաբակ, տաբակ մինչ տականա, հետո խմորով պիտի սպավենք կարակը, ավելացնենք, մի քիչ կարակ այստեղ, մնացած կարակն էլ պետք է հալացնեմ, որպեսի կսենք խմորի վրա։
Այստեղ մեզ աղ զեբղբեղ, մեր գործ ընգերոչ միստրայլ ընգերության համիմունքների շարքից նաև օգտագործելու ենք կարմիր բղբեղ, աղ, մի քիչ կծույա, այդ իսկ պատճառով շատ պետք չի, որտեղ ծիծակել կա, որպեսի միջուկը շատ կծու չլինի, և այստեղ ավելացնելու ենք ծիծակը ու լոլիկը. Հոպա, աղացած միս ենք տնելու մեջը, մի փոքր աղացած միսն էլ եպենք, քանի որ չերոցամտնելու, լրիվ եպելու կարիք չկա, աղացած միս ասկացողությունը բավական հին բատնություն ունի, և մարդիկ աղացած միս ասկացողությունը մինչև այդ գործիքները, որոնք մենք այսօր ունենք ստեղծել են, մանր կդրադելով են սարքել, իդեպ տատիկը, որ սարքում էր այս հացը, նախ խմորնել էր ինքներ պատրաստում, և այդ աղացած միսը կտրատում էր մանր ու ստանում էր, մի քիչ կարան միս էր ավելացնում, ես էլ եմ խորհուրդ տալիս, եթե սիրում եք, կարան միս էլ կարող եք ավելացնել, այս լոլիկը եպի, բարը լավ պետք է եպի, ու այդպես էր լցնում հացի մեջ, անշուշտ այդ խմորը շատ ավելի համով է, քան այսօր մենք, որ պատրաստի ենք օգտվում, բայց ես ուզում եմ մի քիչ պրակտիկ, այսինքն մի քիչ հեշտ ու շուտ պատրաստվող ուտելիքներ կիսվել ցերդ, քանի որ այսօր ամենաթանկ բանը ժամանակն է։ Աղացած միսն էլ գնաց, հիմսենց միջուկը պատրաստում ահ, մի քիչ աղացած միսն էլ եպի, ես այստեղ կարակը հալացնեմ, դու կարող եք կարակը պահել սենյակային տաքության, բայց կսելուց դժվար է լինելու այդպես, ավելի լավ մի անգամից այսպես հալացնեք, ավելի հեշտ է լինելու օգտագործելը, այստեղ էլ ինձ օգնության է հասնում կոմպլեքս բարի հաճելի գործիքներն ու կացաները և դապակները, իսկապես խոհանոցում երբ ձեր կիդակ ունենում ես գործիքներ, որոնք որ լավ են, շատ ավելի հաճելի է դառնում պատրաստելու այդ ընթացքը, և համեմունքների արումով, և մթերքի արումով, և գործիքների արումով բավականին հարուստ է մեր խոհանոցը։ Սա համարյա եպել է, մի քիչ էլ կարող է եպել, անշուշտ մսով հաց տարբերակ ինստում է բավականին ազգային խոհանոցներ ունեն, ամեն մեկը իր հերթին, իր համեմունքով, իր փաղատրադոմսով և ինչու չէ մսային տարբերակներ էլ կարող են ունենալ, հավի մսով են սարքում, խոզի մսով են սարքում, բայց ես այսօր հորթի միս եմ աղացած օգտագործում և լոլիկ ու ծիծակ, արդեն սա կարող ենք անչադել, ինքը իր տաքությամբ բավական է, և կանցնենք հիմա խմորի բացումը, անենք բացենք խմորները, վրան ձուկսենք, սա մեր կարակն է, ձու ենք օգտագործելու, և այսպես վրցին, այս վրցինը միացում սենց հարենք, և այս ուտեստի կողքին պատրաստելու ենք այդ սխտորով, մածնով, սխտորով սպանախը, այսինքն շոմին, մենք ասում ենք շոմին, բավականին օգտակար բանջարեղեն է, երբ եպած չէ, խնդրում եմ ընդգծեք, որ այս գիտելիքը
եփած սպանախը համարյա վնասակար է, քան չեփած սպանախը։ Ահա, սա է մեր ծուն։ Ուրեմն, ինչպես առաջին հերթին ցույց տվեցի, մեր խմորի հետ ինչպես պիտի վարվենք։ Արդեն այս միջուկն էլ պատրաստ է, անջատենք, որպեսզի կարողանամ լցնել հետո։ Սա մեր առաջին բացած խմորն է, կրկին անգամ եմ ցույց տալիս, ուրեմն սա սենց բացել ենք, եզրերը մի քիչ հետ ենք ծալում, ներս, այս եզրներ ենք ներս ծալում, ու երկու կողմից այսենց միացնում ենք, ինչպես աճարական խաչաբուրին, փոքրիկա ստացում և շերտավոր խմորով, կարող եք այսպես եզրերին ձև դալ, կարող եք այսպես ուղիղ թողնել, ըստ ձեր նախասիրության դա կարող եք։ Մի հատ այսպես բան, մի քանի դեղից այսենց իրան, որպեսի օդ խաղը և ավելի հեշտ և հիսապես կբետկակալով և մի հատ դալ։ Նցնում ենք մեր միջուկը, շատ ջրալի չպիտի լինի, ծու, և կարակ։ Այս մեկը պատրաստ է, սենց վերցնենք, կհանդիպենք մի փոքր անց։ Ադգուրմանը աբրանքանիշը ներկայացնում է բարձր որակի հատգեղենի և բահածոների ամենից ամենահամեղ տեսականին, նոր համ, նոր անուն մեր շուկային։ Փորձեք եվրոպական արդատության հատնդիր բոլոր քաղցր եգիպտացոնի հատիկներ, խրթխրթան կորնիշոններ չիլիով, ինչպես նաև խրթխրթան կորնիշոններ չիլիով և սխտորով։ Ադգուրմանան առաջարկում է բարձր որակի, երկար, գլոր, շոգեհարած պրինցների տեսակներ, հնդկացավար, ոսպ, ցավար, թեղին ոլոր և հաջար։ Ադգուրմանա, ամենից ամենահամեղ։ Ուրեմն տեսեք, այսպես հացերը պատրաստեցինք, հիմա պետք է վրաները ծիծակ շարենք, ինչպես ասեցինք, մի հատ ծիծակ և լոլիկ։ Սենց, սենց, և սենց, ու լոլիկ, ոչ շատ հաստ, բարակ շերտերա պետք սենց, եկ, չորս, հինք, Ուրիկ ենք տնում վրաները, այստեղ ծուն և կարակն է, կսում ենք ծու, շերտավոր խմորով սա բավականին արագ պատրաստվող սնունդա, մի օրվա հարց հաստատ կլուծի, ընտրիք թե լանչ, արդեն լա դուք կորոշեք, այս մնացածունին այսպես կարող եք տեղ-տեղ ավելացնել, և վերջ-վերջում գարակով այլ իրանց, այսպես պատենք մի քիչ, պետք չի, որտեղ մեջնել կա արդեն, որ լավ կարմրի, միայն դրա համար ենք գնացինք չերոց։ Հայրուրություն աստիճանում, ինչև վրաները լավ կարմրի, եպելու ենք։ Մսով հաց պատրաստման եղանակը, շերտավոր խմորները օխլայով մի փոքր բացել,
Խմորի եզրերը ոլորել, լոլիկը եւ ծիծակը տապակում տապակել, ավելացնել աղացած միսը եւ համեմել նշված համեմունքներով։ Միջուկը լցնել շերտավոր խմորի մեջ, վրան մի կտոր լոլիկ եւ մի կտոր կանաչ պղպեղ տեղադրել ու ջեռոցում եփել 180 աստիճանի տակ։ Մածնով սպանախ։ Սպանախ 1 կապ, քամած մածուն 100 գրամ, մածուն 100 գրամ, լոլիկի մածուկ 1 թեյի գտալ, պղպեղի մածուկ 1 թեյի գտալ, սխտոր 1 հատ, բուսայուկ, աղ։ Միսով հացը արդեն ջերոցում է, մենք այստեղ մի փոքր կարակ ունեցանք, որ ավելացավ մսով հացի, սրա մեջ մի քիչ ձետ պետք է ավելացնեմ եւ մեր աղցանի համար մի հատ համով սոս ենք պատրաստելու, թանցրուկ տակը վարենք։ Ուրեմն մեր աղցանը սպանախով է պատրաստվելու, ասեմ, որ սպանախը իր մեջ պարունակում է B, E, C վիտամիններ, մագնեզիում, կալցիում, սիրտանոթային հիվանդությունների համար արդագաղ տեղամիջոց է։ Ինչքան մի քիչ առաջ ասեցի, ավելի առողջարար է չեփած, քան եփած, ուրեմն ես այս ընթացքում բիբարի մածուկ ավելացրեցի այստեղ թանցրուկի համար, մի քիչ էլ մի թեյի կտալի չափով ավելացնելու եմ լոլիկի մածուկ։ Իդեպ սա անում եմ դրա համար, այս աղցանը չուներ այսպիսի թանցրուկ, բայց քանի որ մենք կարակ ավելացրեցինք, այսինքն հետ գցեցինք մի քիչ հալած կարակ, այդ ուզում եմ օգտագործեմ անպայման, որպեսի խնայողություն անենք, որովհետև այս օրերին նույնիսկ մեր պատրաստած մի օրվա ուտելիքը մենք կարող ենք այդպես ձևափոխելով մյուս օրը ուտել, որ դա չդառնա թափոն։ Ավելի առաջ մեր եթերների ժամանակ էլ ասել էի, որ ուտելիքի թափոնը համահավասար է փողի եւ ժամանակի թափոնի, դրա համար խնդրում եմ ուշադրություն դարձրեք ուտելիքի թափոններ չարաչացնելու համար։ Ահա մեր թանցրուկը այսքանն է, այս աղցանը ընդհանրապես այսպիսի թանցրուկ չունի, բայց կարծում եմ, որ ինքը համահուն չէ լինելու։ Սա արդեն պատրաստ է։ Ավելի առաջ էլ ասել էի, որ ընդհանրապես կանաչիները մենք տանագով չենք կտրատում, նամանավանդ սպանախը եւ այս ազգին եւ նմանատիպ այսպես բարակ եւ նուրբ կանաչիները ձերքի օգնությամբ ընդամենը այսպես են անում։ Եթե ուզում եք, ասում եք, որ չէ, հում բանջարեղենի հետ կամ հում կանաչի հետ խնդիրներ ունեք, ուրեմն մի փոքր կարող եմ առաջարկել, որ շոգի խաշեք, բայց ընդհանրապես լավ մի դրեք այսպես ժամերով սպանախի եփեք։ Եվ այս ամանի մեջ ցույց տամ մեր լոլիգով թանցրուկը։ Լոլիգով թանցրուկի համար մեծամասամբ սովորաբար պատրաստում են միայն մածունով, ես օգտագործելու եմ երկու տեսակ մածուն, քամած մածուն եւ մածուն։ Մածունը լցնենք մի քիչ աղ։ Իհարկե դուք էլի ծեր ցանկությամբ կարող եք համեմել այլ համեմունքներով։ Միստր Այլ ընկերությունը ունի բավականին լավ տեսականի, լավ կա, եւ ինչու՞ չէ, ոչ միայն համեմունքի դեսքով կարող եք այլ բաներ ավելացնել այս աղցանին, ինչպես ասում եմ, մարինացված ընդեղեններ կամ էլի բանջարեղեններ կարող եք ավելացնել։ Աղցանները, գիտեք, աղցան հասկացողությունը իդեպ շատ հին հասկացողություն է, բայց այսպես ասած գաղապարված բաներ շատ քիչ աղցաններ կան, որ տասականներ են եւ դրանք անպայման այդպես պետք է պատրաստենք։ Սրանք, որ մեր տան պայմաններում եւ մեր նախասիրությամբ ենք պատրաստում, ազատ ենք, այդ իսկ պատճառով կարող եք դուք ավելացնել ատկուրմանայի կանաչ ոլորն։ Ահա սա սենց ընդամենը այսպես հարելով մի քիչ մածուցիկ իրավիճակ ենք ստանում եւ այսպես այստեղ պիտի ավելացնենք մի մեծ բջեխ սխտոր լինի, և կարող եք թանցրուկը դուք չպատրաստել, բայց ասում եմ, ես խնայելու համար կարակը ես պատրաստեցի, դուք կարող եք օգտվել սենսոյ աբրանկանիշի համով սոսերից, ինչու՞ չէ, այս աղցանի համար պատրաստ թանցրուկ էլ կարող եք օգտագործել։ Սխտոր
Եվ վերջ։ Մեր։ Սպանախ ավելացնում ենք այստեղ։ Ահա եւ մեր աղցանը պատրաստ է, կհանդիպենք ձևավորելուց։ Մասնով սպանախ պատրաստման եղանակը։ Սպանախը շոգի խաշել, համեմել աղով եւ սխտորով։ Վերջում կամած մածուն ու մածուն խառնել եւ ավելացնել սպանախի վրա։ Աղցանի սոուսի համար լոլիկի եւ պղպեղի մածուկները բուսայուղով տապակել եւ մատուցելուց ավելացնել աղցանի վրա։ Գնացինք ջերոցից մսով հացը վերցնենք։ Օլլալա! Շատ գեղեցիկ է։ Ես ընդհանրապես իմ սարքածը չեմ գովում, բայց մեկ-մեկ ուրախանում եմ, որ սենց եթե լավ աստացում։ Ուրեմն աղցանի համար այս ափսեն եմ ընտրել։ Մեր աղցանը լցնենք սենց, սիրուն օգնենք մեջտեղը։ Վրան այս թանցուկը։ Սանը եւ միսը հացով իրանք արդեն գունային գամայով այդքան գեղեցիկ են, որ ընդամենը ուզում եմ սենց այս քարի վրա շարեմ։ Ձեր թույլը պտիամբ այսպես միան համդեսեմ։ Բադրաստ ենք մատուցել։ Ամենակարևոր համեմունքներից մեկը մեր ուտեստների մեջ դա մեր առողջությունն է։ Ուշադրություն դարձրեք եւ ուշադիր եղեք ձեր առողջությանը։ Ուրեմն այսօր միասին պատրաստեցինք մսով հաց եւ մածունով սպանախ։ Բարյախորժակ, կհանդիպենք։